Եվրոմյուզիկ պրոդյուսերական կենտրոնը ներկայացնում է հոկտեմբերի 13-ին ժամը 18:00-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի համերգային դահլիճ հոբելյանական շոու նվիրված Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Աշոտ Ղազարյանի 70-ամյակին մասնակցությամբ հայ էստրադայի կինոյի եւ հումորի աստղերի Ձախ Հարութ Թաթա Սիմոնյան Արմենչիկ Հրան Թոխաթյան Նունե Եսայան Արամե Սիլվա Հակոբյան Ռազմիկամյան Ներսիկ Իսպիրյան Լալա Մնացականյան Սարո Թովմասյան Արմինկա Մոնիկա Նազարյան Գրիշա Աղախանյան Սոնա Կամո Սեյրանյան Արսեն Սաֆարյան Լևոն Հարությունյան Մրո Զարուհի Բաբայան Ռուբեն Սասունցի Հայկո Գուրգեն Դավաղյան Կարեն Բոքսյան Համլետ Գևորքյան Անդրանիկ Հարությունյան Ռաֆայել Երանոսյան Վարդան Պետրոսյան Անահիտ եւ Բորիա Ադամյաններ Սևակ Ամրոյան Էրիկ Կարապետյան եւ այլոք բաց չթողնեք այս բացառիկ շոու Խոստանում ենք բարձր տրամադրություն եւ անմոռանալի երեկո Տոմսերի համար զանգահարել 093-007-077 կամ փնտրել tomsk.am եւ tomsarkh.am կայքերում